Պարոն Խոջոյան, ամենայն հարգանքով, ձեր թվարկածը ոչ թե առաջին, երկրորդ, երրորդն էր, այլ երկրորդը, երրորդը եւ չորրորդն էր, որովհետեւ առաջինը գիտելիքն է։ Որովհետեւ հա հիդրոպոնիկն էլ, բանը, սերմնավորումն էլ, կերն էլ, բայց բանա, դա գիրք է, չէ՞։ Այսինքն կերը գիրք է։ Եթե այդ գիրքը չես կարող կարդաս, տառերը չգիտես, ինչ կապ ունի այդ կերը կա, թե չկա։ Այսինքն այդ արդեն գիրք է, որը ինչ որ միտեղ դարակում դրած է։ Եթե դու չես գնացել, նախ այդ չգիտես, որ դա գիրք է, երկրորդ ձեռդ չես պարզել, չես վերցրել, չես կարդացել, ինչ կապ ունի, ուզում եք 62 հատ կառավարության ծրագիր ներկայացնենք։ Այն օրը ես մի հանդիպման ժամանակ սենց շատ հետաքրքիր խոսակցություն եմ ունեցել, հանդիպման մասնակիցներից մեկը հարց բարձրացրեց, ասեց՝ իմ ընտանիքը բան ունի, այ չեմ հիշի թիվը, 30 թե 60 մեղվափեթակ ունի, որը մենք հետո խոսակցության ընթացքում պարզվեց, որը մենք որպես ժառանգություն ստացել ենք մեր պապիկից եւ տատիկից, եւ հիմա խնդրում ենք աջակցություն, որ այդ մեղվա ընտանիքը վերականգնվի։ Ես հարց տվեցի, ասացի, բա ինչի վերականգնվի, ինչ ա եղել այդ մեղվա ընտանիքը, որ տատիկից եւ պապիկից ժառանգել ենք։ Դե ասեց, չկա այդ մեղվա ընտանիք։ Այսինքն, որովհետեւ այդ մեղուն գիրք է, որը պետքա կարդաս։ Հիմա կարանք ասենք շատ լավ, տանք 50 միլիոն դրամ, 60 միլիոն դրամ, բայց եթե այդ գիրքը կարդացված չէ, այդ նույն պատմությունն է։ Նույն պատմությունն է։ Որովհետև էլի անընդհատ ուզում եմ այս բանի մասին, որովհետև սա շատ կարևոր նաև քաղաքական քննարկում է, որովհետև հիմա շատ են նաև խոսում նրա մասին, որ մենք 2018 թվականին այս բանի խեղճ մարդու, բանի անճար մարդու եւ այլն եւ այլն պաշտպան էինք ընկալվում, հիմա չենք ընկալվում որպես այդպիսին։ Սրա մեջ ինչ որ չափով ճշմարտություն կա եւ այս մեր ծրագրերի էվոլյուցիան դրա մասին է բան անում, կայում։ Որովհետեւ մենք այդ թվում 2018 թվականից մենք ինչ ենք ասել։ Մենք ասել ենք մի քիչ այլաբաներեն, հետո ավելի ուղղակի, որ ասել ենք, որ աղքատությունը հաղթահարվում է մենակ աշխատանքով։ Աշխատանքը բերում է աղքատության հաղթահարման, եթե արդյունավետ աշխատանք է։ Որովհետև եթե աշխատանքը արդյունավետ չի, գիտելիքը հենք չի, ինքը աշխատանքը մոտավորապես պատկերացրեք, այդ նույնն է, թե բան է անում, մեքենան բանի մեջ է, չէ, բանի մեջ է, ցեխի մեջ է, որ ընկնում, կամ ցեխ պարտադիր չի, ձունի մեջ, ցեխի մեջ եւ այլն։ Հա, չեմ կարող այդ բառը գտնեմ, հայերեն, որ տեղապտույտ, բայց հիմա ասում ենք, այս մեքենայի ստես դուրս գալու ձևը աշխատանքն է։ Շարժիչը միլիոնի տակ աշխատում է, բայց չի առաջ գնում եւ արդյունքում այդ շարժիչը մոտորը խփելու է։ Սրա մասին է խոսքը։ Որովհետև եթե այդ աշխատանքը գիտելիքի վրա ինքը զարգացում չունի, է հա, ասում եմ, այսօր պրոբլեմ կա։ Ես ինքս եմ ինձ մեկ-մեկ հարց տալիս, այսքան շատ որ կրթության մասին խոսում ենք եւ այլն, ես ասում եմ, մարդիկ կասեն, այս ինչ են, մարդիկ հաց չունեն, սրանք եկել են ինչի մասին են խոսում։ Բայց էլի գոնե մենք, ես անձամբ եւ համոզված եմ բոլորս, մեր փորձը այդ փորձը ունեցել ենք։ Այսօր էլ ամենօրյա ռեժիմով դրա հետ ես ամեն օր իմ նամակագրությունը կարդում եմ, մի մասն է վերահասցեագրում եմ ձեզ։ Ամեն օր դրա հետ ես առնչվում եմ։ Է մարդը հաց չունի։ Սոված է, մենք, բայց կարեկից ենք, չենք կարող բան չանել, չարձագանքել։ Մենք իհարկե աջակցում ենք, որ այդ մարդը հաց ունենա։ Բայց հաջորդ օրը պարզում ենք, որ ինքը էլի հաց չունի։ Էլի կարեկից ենք, պետք է մի բան անենք, որ հաց ունենա, ունի հացը։ Հաջորդ օրն ենք հետաքրքրվում։ Բա ինչ եղավ իրա հետ։ Ինքը էլի հաց չունի։ Բա մենք կարեկից ենք։ Պետք է հաց տանք իրան, երրորդ օրն էլ ենք տալիս։ Չորրորդ օրը հետաքրքրում են, բա լավ, ինչ, հետո ինչ եղավ։ Չորրորդ օրն էլ հաց չունի, հինգերորդ օրն էլ, 10-երորդ օրն էլ, մի տարի հետո էլ, 5 տարի հետո էլ։ Ի՞նչն է սրա վերջը։ Սրա վերջը պետք է գտնվի, սրա վերջն է նա, որ պետք է մենք կարողանանք մարդկանց աջակցել, որ իրանք գիտելիքահենք, մարդը ինքը իրենով պետք է զբաղվի, ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եվ երբ որ ասում եմ աղքատությունը մեր մտքում է, մեր գլխում է, էս նկատի ունեմ նաև։ Չի լինում ուրիշ կերպ։ Չի լինելու ուրիշ կերպ։ Մենք ինչքան մարդուն օգնում ենք, այնքան իր սև ցուցակում գտնվելը ավելի սևանում է։ Եվ սա է պրոբլեմը, եւ այս պրոբլեմը, եւ այս որ մենք բան ենք անում, սկսում ենք, ասում ենք 3000 մետրից սկսում ենք, հետո 3000 մետրը դարձնում ենք 6000, որովհետեւ 3000 մետրի դեպքում ծրագիրը 0 է, ոչ մեկ հետաքրքրված չի։ 6000-ը 12000, 12-ը 24000, 24-ը 48, 48-ը 96, ու ստացվում է, որ մենք խոշորի պաշտպանն ենք, բայց իրականում մենք աշխատողի պաշտպանն ենք, որովհետև հակառակ դեպքում էդ էլ կա։ Լավ, մի օր տվինք հաց, երկու օր տվինք հաց, երրորդ օր տվինք հաց, չորրորդ օր, հինգերորդ, 10-երորդ, այդ ում փողով ենք այդ հացը տալիս։ Ում։ Այդ գումարը, որը պետական բյուջեն կամ թեկուզ պետական բյուջեն վաստակում է, որով մենք հաց չունեցողին պետք է հաց տանք, այդ գումարը ձևավորվում է աշխատողի հաշվին։ Եվ հետևաբար մենք պետք է աջակցենք աշխատողին, իսկ չաշխատողին պետք է քաջալերենք, որ նա աշխատի։ Իսկ աշխատել կարող է միայն կրթության միջոցով։ Իսկ թե ոնց ենք եւ ինչու ենք մենք 30, 40, 50 տարեկան մարդկանց ասում, որ գիտեք ինչ, կրթության միջոցով պետք է լուծվի այդ հարցը, ես այսօր այդ հարցին չեմ անդրադառնա, ես այդ հարցին անդրադառնում եմ իմ բանախոսությունների ժամանակ, որ տենց հանգամանքների բերումով ստացվեց կրթություն նորաձև է շարժման ընթացքում, այդ ասելիքը ձևավորվեց, բայց դա կառավարության նիստում ասելու ասելիք չի, որովհետև երկար է կամ հարմար էլ չի։ Բայց էս է մեր պրոբլեմը, պետք է հասկանանք։ Նա ով աշխատում, որովհետև էլի եմ ասում, այսօր ես բանի զեկույցն եմ գրում, զեկույցի քննարկման համար։